Վանաձորի քաղաքապետարանում կայացավ Վանաձոր համայնքի ավականու 2017 թվականի վերջին նիստը։ Ավելի քան 1 տարի նիստերը բոյկոտելուց հետո Լուսավոր Հայաստան խմբակցությունը նիստերին ներկայացել էր 8 հոգանոց կազմով 1 տարի անց առաջին անգամ։ Նիստի օրակարգում ներառված էր 5 հարց, որոնք հիմնականում վերաբերում էին Վանաձոր համայնքի բյուջեին փոփոխություններ կատարելուն, նորը հաստատելուն և քաղաքապետարանի նվիրաբերած գումարը ներծու ԽԶԿ-ին հատկացնելուն։ Նիստին մասնակցեցին ավականու ՀՀԿ, ՀՅԴ, Լուսավոր Հայաստան խմբակցությունների 28 ավականու անդամ։ Նիստին չէին ներկայացել Բարգավաճ Հայաստան կուսակցության ավականիները։ Ներկայացան համար մեր համագործակցությունը հիշար Վանաձորի արդյունավետ ու պրոգրեսիվ լուծին ժանկային պրոցեսը միստեղմա արդենք մեր հարաբերությունները կարողանան որոշակի։ Ավականու հերթական նիստի օրակարգը հաստատելուց հետո քաղաքապետարանի ֆինանսական բաժնի պետը զեկույցներով հանդես եկավ, ներկայացնելով օրվա քննարկվող թեմաները։ Առաջինը 2017 թվականի մարտի 31-ին Վանաձոր համայնքի բյուջեն հաստատելու մասին ուտեն որոշման մեջ կատարել շուրջ 20 միլիոն դրամի փոփոխություն։ Ավականու Լուսավոր Հայաստան կուսակցության խմբակցության անդամները դեմ քվեարկեցին փոփոխության հաստատմանը, պատճառաբանելով, որ դեռ 2016-ին չի հաստատվել ընթացող տարվա համայնքային բյուջեն և նման փոփոխություններ կատարելը անհիմն է։ Ոչ կետով ինչով եք առաջնորդվել, որ բյուջեը հաստատվել, ոչ կարող ընթացքում են ներվել են դրամաչանութար փոփոխություններ և այլ։ Պարոն Գրիգորյանի ներկայացած թիմը որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին նախագծեր կող դեմ ներվա Հաջորդ հարցը քաղաքապետարանի նվիրաբերած գումարի հատկացումն էր ներծու ԽԶԿ-ին, որի միջոցով կգնվի տեխնիկա։ Հարցը ընդունվեց միաձայն։ Իսկ վերջում արդեն 2018-ի բյուջեի ընդունման հարցն էր քվեարկության արդյունքում 2018 թվականի բյուջեին կողմ քվեարկեցին Հայաստանի Հանրապետական Հայ Հեղափոխական Դաշնակցություն և Հայկական Վերածնունդ Կուսակցությունների անդամները։ Լուսավոր Հայաստանը դեմ էր, վերջիններս դեմ քվեարկեցին, պատճառաբանելով, որ այն իրատեսական չէ։ Հիշեցնենք, որ նախորդին Լուսավոր Հայաստանը հայտարարել էր, որ դադարեցնում է ավականու նիստերի բոյկոտը և մասնակցելու է առաջիկա նիստերին, բայց նրանց հետ հուշագիր կնքած Բարգավաճ Հայաստան Կուսակցության անդամները ներկա չէին, ըստ Մարությանի Լուսավոր Հայաստանը տեղյակ է պահել ԲՀԿ-ին իրենց որոշման մասին։ Արդյունքում ավականու տարեվերջյան նիստի ընթացքում ընդունվեց Վանաձորի 2018 թվականի բյուջեն, իսկ հաջորդ նիստը կկայանա եկող տարվա փետրվարի 20-ին։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։